Շնորհակալություն երկրորդ Հայաստանի հետ ցեզ զգալու փակում եմ։ Ես ասում եմ, որ եթե Նիկոլ Փաշինյանը մնաց Հայաստանը, Հայաստանից մնալու ամիջածկու կամուրջ։ Մի զարմացեք։ Այս իշխանությունը ձերքերը լվացել Արցախից, այս իշխանությունը հանձնել Արցախը, այս իշխանության ուղեղում միայն զիջելն է եւ գործ ասել նա, որ նրանք հրապարակային Ալիևին ասում են, ասեք իշխան զիջենք, մենք զիջենք։ Դե պարզա, Թուրքի մոդել, մենք իշխան զիջենք, ինքը 10 անգամ ուզելու, հա։ Եվ հետեւաբար, եթե այս կապիտուլյանտը մնաց իր խունտայով, ժողովուրդ ջան, ես մեկ անգամ չեմ որ ասել եմ, Հայաստանից մնալու ամիջած ու կամուրջ։ Սա է, մի զարմացեք։ Սա մեծ ցավով եմ ասում։ Իմ համար, իմ ընկերների համար շատ ավելի բարդ իրավիճակ է, որովհետև մենք մեր կյանքը առանց Արցախի չենք պատկերացնել։ Մենք մեր կյանքը նվիրաբերել ենք քաղաքական գործունեությունը միայն ու միայն ուժեղ հայկական Հայաստանի եւ ուժեղ ազգային Արցախի համար։ Եվ մեր աչքի առաջ Սալյամի նման սրանք կտրում են մեր հայրենիքի մի մասը, Արցախը թողել են ճակատագրին։ Մի հատ էլ ազգային ժողովում մուննաթ են գալի Արցախի քաղաքական ուժերի հետ, թե ինչու են Հայաստանի իշխանություններից պահանջել։ Դա ճիշտ են անում երևի, որովհետև Հայաստանի իշխանությունները չեն։ Երևի իրանք իրանք ինքնագիտակցության մեջ իրենց համարում են Ադրբեջանի եւ Թուրքիա իշխանությունների կամակատարներ, վեցնոցներ։ Դրա համար էլ իհարկե Թուրքիայի վեստոստերից Ադրբեջանի կամակատարներից ինչ պետք է սպասենք։ Նորմալ պետք չէ, էլի ժողովուրդ ջան, այստեղ ապրիլի 23-ն է, ջայերով երթնա, վաղը ապրիլի 24-ն է։ Լավ, մենք մի օր պետք է հասկանանք ինչ է կատարվում, ինչ է եղերն եղել։ Եղերն այս հենց ա եղել։ Այն որ Մուշում, Սասունում, Զեյթունում հայերի մորթել են, Կոստանդնուպոլսի միլիոնատերները հայերը կամ նես պաշտոնյաները կամ շատերը, որ լավ մտած սպաս իրաց թվացնա, նույնիսկ Գրիգոր Զորապը իրաց թվացնա, որ թուրքերն իրաց չեն կոտորելու։ Կոտորելու են, այսօր Էրդողանական ու Ալիև, Էրդողանական Թուրքիան եւ Ալիևական Ադրբեջանը իրենց բովանդակությամբ ոչով չեն տարբերվում Մուսաֆադական Ադրբեջանից եւ Քեմալական ու Երիտուրքական Թուրքիայից։ Սա է։ Հենց այս դիտարկումների համատեքստում, պարոն Շահրմազանը, կխնդրեմ անդրադառնաք հայ-թուրքական հարաբերությունների օրակարգին, որը այս իշխանությունների ձեռնարկվել է եւ ասում են մեզ, որ ամեն ինչ շատ լավ է լինելու, Մարգարայի կամուրջ են գծում, բարիդրացիական հարաբերություններ են հաստատում։ Այդուհանդերձ ակնհայտ է, որ այսօր Արցախի Թուրքիայի բացահայտ աջակցությամբ է տեղի ունենում։ Ինչու այս իշխանությունները չեն ընկալում դա կամ գուցե այս իշխանությունը ամեն ինչ լավ ընկալում են, բայց իրենք ունեն երկու սրբություն, ասել են։ Իրանց պաշտոնի աթորը, մեկ էլ իրենց ունիտազը։ Վեր, իրանց սրբություն ունեն, աթոր, երկու աթոր, մեկը Զուքարյանի աթորն է, մեկը պաշտոնի աթորն է։ Նիկոլը չէ՞ որ հայտարարում էր պատերազմի ժամանակ, որ Թուրքիան եկել է Կովկազ մեզ ոչնչացնելու։ Կանի հոկտեմբերին Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Թուրքիան գալիս է Հարավային Կովկաս ավարտելու հայոց ցեղասպանությունը։ Ինչ է փոխվել։ Դրանից հետո Էրդողանը եւ Ալիևը Շուշի երջանկագին են սորագրել։ Դրանից հետո Թուրքիան ասում է. «Խելոք լսեք ադրբեջանցիքին, թե չէ ավելի վատ կլինի»։ Այսօր չկա հայ-թուրքական գործընթաց։ Կա ոչիրի ու զոհի հարաբերություն, որտեղ զոհը պատերազմ է աղուածով դիմավորել իր ոչնչագործին։ Կա հայ-թուրքական գործընթացը մեր ժամանակ է։ Եվ որ սոր սանկցիանա Մակիամբյոնից ասեց, գերողիցոց եք ուղարկել ձեր արձանագրությունները։ Այն վաղ ժամանակ էր Հայաստանը։ Ժողովուրդ տարի առաջ այսօրը գնացեց ապագա կապիտուլյանտների հետևից ու մերժեց Արցախյան շարժումը։ Իրանք մեզ չեն մերժել, Նիկոլը մեզ չի մերժել, Նիկոլի գլխավոր այս շարժումը մերժել է Արցախյան պատերազմը, մերժել է Շուշիի ազատագրումը, մերժել է Էլեյաններին, մերժել է հայի հայկական երկրում տեր լինելու գաղափարը։ Այսօր պայքարը գնում է հայի, հայտի եւ բելի։ Ինչ ասեց ինքը, ասում է ինչ արարած, արդեն մեզ սովորացնում է, որ մենք արարատ լեռից հրաժարվում, հայի համար արարատը նույնն է, ինչ հրեայի համար Սիոնը։ Կա արարատ, կա հայ, չկա արարատ, չկա հայ։ Արարատը դա սովորական լեռ չի, արարատը յուրաքանչյուր հայի վերածննդի, յուրաքանչյուր հայի ռենեսանսի քրիստոնեական արժեքների նոյն
Ի մարդ կյանքի հակառակը մահի նկատմամբ դրա սիմվոլն է։ Արություն լինելու է։ Լինելու է, ասինքն մենք այս յուրաքանչյուր հայը ոստեղա 3 հոգու բգին են կանգնած Նիկոլի, Ալիևի, Էրդողանի։ Մենք էլ պետք է ապացուցենք, ուրիշը մեր փոխարեն չի կարող, եթե հայը մոռացած է։ Այն ճանապարհը Շուշի ազատագրում Հայը մոռացած ցեղասպանությունը, հայը վախեցած պահանջատիությունն ու վրեժը, այն հայ չի։ Իրանք ինչ են ուզում անեն, իրանք ուզում են մեզնից անեն, մեր էներգետիկան, մեր ոգեղենը, մեր գաղափարը, մեր հայկականությունը ու դրա փոխարեն թուրքական դրախմանը, թուրքական լիրաները տան, մեր սակեն անասուն, ինչ է ասում Հրան Մաթևոսյանը, ասում է մարդու ու անասունի արակում կանգնացա հիշողությունը, եթե մարդուցին հիշողությունը հանում ես, դառնում անասուն, Նիկոլ Էրդողանը եւ Ալիևը ուզում են հայ ժողովրդից դարձնեն անասուն, մենք պետք է որոշենք, մենք ուզում ենք անասուն դառնալ, թե ուզում ենք մնանք հայ, ես ընդել եմ հայ մնալու ճանապարհը, մնացած ամեն մեկ ինքը պետք է որոշի։